շատ խորը, ինչպես դա հնարավոր է անել առանձին երկկողմ ուրեմն միջոցառման ժամանակ իհարկե, բայց կենտրոնացել ենք հատկապես օրինակ հումանիտար հարցերի շուրջ։ Ինչ վերաբերում է փոխկապակցվածությանը, ես մեկ անգամ եւս ուզում եմ հիմա առիթը օգտագործել եւ ասել, ուրեմն պայմանավորվածությունը հետեւյալն է. Հայաստանը եւ Ադրբեջանը ապաշրջափակում են միմյանց միջեւ տրանսպորտային, ուրեմն հաղորդակցության ենթակառուցվածքները։ Հայաստան եւ Ադրբեջանը, այսինքն բոլոր ենթակառուցվածքները, հա, այն հատվածը երկաթուղու, որը անցնելու է Հայաստանի հարավով, կոչվելու է TRIP ուղի, այսինքն Trump Route for International Peace and Prosperity, հա, այսինքն ունի հստակ անվանումը, ունի սկզբունքները, ինչպես ամբողջ ապաշրջափակման դեպքում, այնպես էլ այս հատվածի դեպքում կան սկզբունքների կա շրջանակ, որոնց ներքո, որոնց շրջանակում տեղի է ունենելու այդ ապաշրջափակումը, եւ այդ սկզբունքներն են եւ քաջ հայտնի են, բայց ուզում եմ մեկ անգամ եւս թվարկել. տարածքային ամբողջականությունը, սահմանների անձեռնմխելիությունը, ինքնիշխանությունը, երկրների իրավազորությունը այդ ենթակառուցվածքների նկատմամբ եւ իհարկե փոխադարձությունը։ Հիմա մի հատ էլ ընդգծեմ, սա ամբողջ ապաշրջափակման, այդ թվում եւ այդ հատվածին է վերաբերում։ Ես որովհետեւ սա ընդգծում եմ, որովհետեւ տեսնում եմ շահարկումները այս մասով դեռ շարունակվում են մեդիատիրույթում, գուցե միտումնավոր որոշ շրջանակների կողմից։ Հիմա հայաստանյան երկաթուղու հատվածը TRIP ուղին պետք է դեռ շարունակվի, ուրեմն պայմանները, տեխնիկական լուծումները պետք է դեռ հստակեցվեն Հայաստանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից։ Մենք եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները օգոստոսի 8-ից հետո արդեն ջանքեր ենք գործադրել այս ուղղությամբ եւ դա էլ մեր հենց ամենօրյա բառի բուն իմաստով աշխատանքն է։ Երբ որ մենք կունենանք վերջնական ամբողջական պատկերացում, նաև կհանրայնացնենք այդ պայմանները, կլինի հայ-ամերիկյան համատեղ ընկերություն, որը կստանձնի ուրեմն պատասխանատվությունը այդտեղ կառուցապատման եւ հետագա շահագործման ուղղությամբ։ Վերջը բոլոր մանրամասները, որոնք դեռ պիտի հստակեցվեն, կհստակեցվեն եւ կհանրայնացվեն։ Մի հատ էլ ուզում եմ ընդգծել, այս պահին համաձայնեցված է այն,